Երգչուհի Զոյա Բարաղամյանն ամուսնության առաջարկություն է ստացել։ Այդ գեղեցիկ տեսանյութը հայտնվել է նրա ինստագրամյան էջում։ «Քեզնով սերն եմ ճանաչել, ավելին էլ կյանքից պետք չէ»։ Տեսանյութին կից գրել է Զոյան։ Հավելենք, որ երգչուհին այս օրերին գտնվում է Դուբայում, որտեղ է եղել է ամուսնության գեղեցիկ առաջարկությունը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։